Գալստյան։ Պետք է հստակ նշենք, որ անցած տարին իրապես չափազանց ծանր տարի էր եւ լրջագույն մարտահրավերներ էր նաեւ առաջացել հենց կենտրոնական բանկի համար, ելնելով հիմնական խնդիրների ապահովման նպատակադրումներից, գների կայունության եւ ֆինանսական կայունության առումով։ Իհարկե պետք է ողջունել մի շատ կարևոր հանգամանք, որ այդուհանդերձ անցած տարի մենք կարողացել ենք պահպանել ֆինանսական կայունությունը, ինչ չափազանց կարևոր էր ստեղծված իրավիճակում։ Այդուհանդերձ չեն կարող խոսել նաև այն խնդիրների մասին, որոնք ունենք։ Նախ եւ առաջ խոսքս վերաբերում է գնաճի եւ գնաճային սպասումների արագացմանը վերաբերող մասով։ Տեսեք, հանրության մոտ ձևավորվել են իրոք չափից ավելի բարձր գնաճային սպասումներ, որոնք իհարկե հիմնականում պայմանավորված են օբյեկտիվ պատճառներով, նախ այս հսկայական անորոշությունները անցած տարվանից սկսած, որոնք չեն կարող իրենց հետքը չթողնել, ինչպես նաև գնաճային ճնշումների միջազգային շուկաներից, պայմանավորված հումքային եւ պարենային ապրանքների գներից եւ այլն։ Այդուհանդերձ մենք նկատում ենք, որ գնաճային սպասումները դեռևս բարձր են եւ կան ռիսկեր դրանց արագացման վերաբերյալ եւ հանրության մտավախությունը, որ այդուհանդերձ հնարավոր է, որ այս տարի մենք ունենանք գնաճի ավելի բարձր մակարդակ, քան թիրախն է, եւ չափազանց կարեւորելով կենտրոնական բանկի նկատմամբ հանրային վստահությունը, կցանկանայի եւս մեկ անգամ անդրադառնալ այն հարցին, արդյոք մինչ այս պահը ձեռնարկված միջոցները բավարար են աճող գնաճային սպասումներին արձագանքելու եւ ռիսկերը չեզոքացնելու համար, դա առաջին հարցս։ Երկրորդը չեմ կարող չխոսել բարձր վարկային բեռի մասին, որը այսօր առկա է եւ մասնավոր պարտքի բարձր մակարդակի մասին։ Շատ լավ հասկանում ենք, որ անցած տարվա տնտեսական ակտիվության անկումը, եկամուտների նվազումը, սոցիալական խնդիրների սրումը, դրան գումարենք նաեւ վարկավորման պայմանների խստացումը, շատ մարդկանց դասակարգման հանգամանքը, որ էլ ավելի է բարդացնում վարկավորման հնարավորությունը եւ ակնհայտ է, որ պետք է ակնկալենք վարկավորման ծավալների նվազում, որ իր հերթին պետք է ինչ-որ առումով նաեւ զսպի համախառն պահանջարկի վերականգնումը։ Այս առումով, պարոն Գալստյան, ինչպիսին է կենտրոնական բանկի մոտեցումը այս գլոբալ բեռի, վարկային բեռի բարձր մակարդակը, որտեղ իրապես շատ մեր հայրենակիցներ եւ բիզնեսներ ունեն լրջագույն խնդիրներ վարկերը սպասարկելու համար։ Սա երկրորդ հարցը, կան եւս երկու հարց, որոնք կտամ արդեն արձագանքելու շրջանակներում։ Շնորհակալություն հարցերի համար եւ շնորհակալություն մեր քաղաքականության նկատմամբ այդ գնահատականների համար նախ, երկրորդը ընձեռված հնարավորության համար, որ ես եւս մեկ անգամ թե ձեզ մեր գոլեգաներին եւ թե հանրությանը բացատրեմ կենտրոնական բանկի քաղաքականության հիմնական ոնց որ փիլիսոփայությունը, եթե թույլ կտաք։ Ուրեմն կենտրոնական բանկի գնաճի նպատակադրման քաղաքականության գործունեության ժամկետը միջնաժամկետ է, ըստ էության Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը առաջնորդում է 3 տարվա հորիզոնով, ինչը մեզ թույլ է տալիս որոշակի ճկունություն դրսևորել գնաճային, օրինակ, նման տիպի դրսևորումների ներքո։ Այո, իրավացի եք, որ այս տարի հնարավոր է, որ գնաճի մակարդակը լինի ավելի բարձր, քան կենտրոնական բանկի թիրախն է, որը կազմում է 4%, բայց հենց կենտրոնական բանկի քաղաքականության փիլիսոփայության հիմքում ընկած այդ 3 տարին թույլ է տալիս կենտրոնական բանկին վարել ավելի հայեցողական քաղաքականություն ու թիրախին մոտենալ հենց 3 տարիների ընթացքում։ Հիմա մեր գնահատականներով մենք մյուս տարվա ընթացքում, եթե նույնիսկ այս տարի թիրախը գերազանցվի, կունենանք գնաճ, որը կհամապատասխանի մեր նպատակադրմանը, ու մեր գնահատականներով այս տարվա գնաճը, ինչպես ես նշեցի իմ ելույթի ընթացքում, պայմանավորված է հիմնականում առաջարկի գործոններով, որովհետև բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում դեռ պահանջարկը չի վերականգնվել այն չափերի, որ իր հետ բերի որոշակի գնաճային ճնշումներ։ Ուստի մեր կարծիքով կենտրոնական բանկի հայեցողական քաղաքականությունը պայմանավորված է նրանով, որ մի կողմից մենք մեր հասարակության հետ երկխոսության միջոցով հասարակությանը
տալիս ենք այն մեսիջները, որ կենտրոնական բանկը իր տեղում է, իր դիրքում է, եւ եթե նույնիսկ այս տարի գնաճը գերազանցեք դա լինելու է մեկ անգամ, այսինքն անգլերեն ասած transitory, եւ մենք մյուս տարի վերադառնալու ենք այն թիրախին, որը որ հայտարարվել է, ու միջինում 3 տարվա կտրվածքով մեր խոստումը, որ մենք Հայաստանի Հանրապետությունում ունենալու ենք միջինում 4% գնաճ, մենք այդ խոստումը անելու ենք։ Քաղաքականության երկրորդ կարևորագույն էլեմենտը շրջահայացության առումով կայանում է նրանում, որ կենտրոնական բանկի կողմից իրականացվող քաղաքականությունը բնականաբար նաև ազդեցություն է ունենում պահանջարկի վրա, ուստի մենք փորձում ենք այնպիսի քաղաքականություն անել, որ գնաճը ետ բերելը մաքսիմալ քիչ վնասի պահանջարկի վերականգնմանը, այսինքն մենք երկուսը դիտարկում ենք նույն համակցության մեջ, ուստի մեր գնահատականներով այս պայդրությամբ կենտրոնական բանկի կողմից խթանման չափի նվազեցման քաղաքականությունը արդարացված է, գիտեք, որ վերջին նիստի ժամանակ մենք 0.5%-ով բարձրացրել ենք տոկոսադրույքը, պայմանավորված հիմնականում գնաճային սպասումների խարսխման մարտահրավերով, բայց միևնույն ժամանակ դեռևս կենտրոնական բանկի գնահատականներով մենք շարունակում ենք մնալ պահպանել խթանող դիրք, հա։ Այդ առաջին հարցի հետ կապված։ Երկրորդը ինչ վերաբերում է բարձր վարկային բեռին, ապա այո, մենք նախորդ տարի ունեցել ենք ազգաբնակչության եւ բիզնեսի որոշակի եկամուտների անկում եւ որոշակի տնտեսվարողներ եւ մեր հայրենակիցներ ունեցել են որոշակի խնդիրներ իրենց վարկերի սպասարկման հետ կապված, սակայն բանկերի կողմից կարելի է ասել ցուցաբերվել է շատ շրջահայաց ու խելամիտ քաղաքականություն, շատ դեպքերում բանկերը վերանայել են պայմանները, մի մասի դեպքում երկարացնելով վարկային պայմանագրի ժամկետը, մյուսի դեպքում նվազեցնելով որոշակի տոկոսադրույքներ եւ այլն, այսինքն անհատական մոտեցումներ ցուցաբերելով փորձել են այդ խնդիրները լուծել եւ մենք պիտի հասկանանք, որ նաեւ բանկը որպես բիզնես իրականացնող միավոր ունի իր խնդիրները ու բանկերի կայունությունը պահպանելը, ֆինանսական կայունությունը պահպանելը եւս կարևորագույն մարտահրավեր է Հայաստանի տնտեսության համար, ուստի ես կարծում եմ, որ բանկերի եւ հաճախորդների միջև այդ դիալոգը, որը անցած տարի սկսվել է ու այս տարի դեռևս շարունակվում է, որտեղ մենք ունենք բազում հաճախորդներ, ովքեր որ մինչև այս պահը նույնիսկ գտնվում են ինչ որ ավելի արտոնյալ իրավիճակում, քան նախատեսված էր մինչև պանդեմիան իրանց վարկային պայմանագրերով։ Ես կարծում եմ, այդ երկխոսությունը խելամիտ է եւ բանկերի կողմից իրականացվող որոշակի թուլացումները մի կողմից հաճախորդների կողմից էլ են գիտակցումը, որ ըստ էության պետք է բանկի նկատմամբ վարկային պարտավորությունները կատարել, այդ գիտակցումը մյուս կողմից մեզ թույլ կտան այս ճգնաժամը հաղթահարել ավելի հեշտ։ Բանկի վարկագիծը 2021 թվականին, բանկերի վարկագիծը 2021 թվականին մեր ակնկալիքներով պիտի լիներ ավելի կոնսերվատիվ, ինչպես ես նշեցի իմ ելույթի ընթացքում, մենք ակնկալում ենք, որ վարկավորման տեմպերը ավելի թույլ են լինելու, բայց առաջի երամսակը ցույց է տալիս, որ վարկավորման տեմպերը մեր ակնկալիքից ավելի բարձր են։ Կա որոշակի պայմանների խստացում, այսինքն կան հաճախորդների շերտեր, որոնք որ բանկերի տեսանկյունից դիտարկվում են ավելի ռիսկային, այսինքն իրենց հանդեպ կարող է լինի կամ վարկերի չտրամադրման, կամ ավելի բարձր տոկոսադրույքով վարկավորման քաղաքականություն, բայց այդ արդեն բանկի եւ իր հաճախորդի որոշելու խնդիրներ են։ Տեսեք, վարկերի եւ վարկերի սպասարկման հետ կապված խնդիրը այսօր հանրության ամենաշատ մտահոգող հարցերից մեկն է, եւ մենք մտնում ենք նաեւ նախընտրական փուլ։ Եվ առաջիկայում վստահ եմ, որ պակաս չենք զգալու բազմաթիվ առաջարկությունների կապված վարկերի, վարկային ամնիստիաների եւ բազմաթիվ եւ այլն խնդիրների լուծման ուղղությամբ։ Պետք է հասկանալ քաղաքական կողմը այդ հարցի, բայց նաեւ այստեղ կցանկանայի նաեւ մենք խոսենք մասնագիտական կողմի մասով։ Այդուհանդերձ մենք հասկանում ենք, որ մասնավոր պարտքը բավականին մեծ է, շատ ու շատ քաղաքացիներ իրապես ունեն խնդիր,
եւ եկամուտների անկումը եւ այս անորոշությունները բիզնես ծրագրերի իրականացման առումով իհարկե խնդիրներ առաջացնում են այդ մասով։ Հիմա տեսեք, օրինակ բազմաթիվ քաղաքացիներ շատ են դիմում հանձնաժողովին, նաեւ տարբեր հարցերով եւ առաջարկներով։ Դրանցից ամենատարածվածներից որոնք են, ասում են, այն մարդիկ եւ բիզնեսները, որոնք մինչեւ ճգնաժամը եղել են պարտաճանաչ բարեխիղճ վարկառուներ եւ նորմալ սպասարկել են վարկերը, այս ճգնաժամի ընթացքում դասակարգվել են, խնդիրներ են ունեցել եւ հարցեր են բարձրացնում, արդյոք պետությունը կենտրոնական բանկը չեն կարող ընդառաջ գնալ այդ մարդկանց, այդ թվում ազգային ժողովը, որպեսզի օրենսդրական մակարդակում գոնե այն մարդկանց, որոնք որ մինչև ճգնաժամը խնդիր չեն ունեցել, այսինքն նրանք գրանցված չեն որպես անբարեխիղճ վարկառուներ, բայց օբյեկտիվ պատճառներով ունեցել են խնդիրներ, որոշակի օրենսդրական լուծումներով հնարավորություն տրվի այդ դասակարգման տակ չընկնելու կամ ինչ որ առումով այդ դասակարգման ամնիստիա կիրառելու առումով, որպեսզի հնարավորություն տրվի այդ մարդկանց նոր վարկերի միջոցով վերականգնվել եւ լուծել իրենց ընթացիկ խնդիրները։ Կցանկանա այդ մասով կենտրոնական բանկի մոտեցումը եւ առհասարակ այդ գլոբալ խնդրից ինչպիսի միջոցառումներ եւ քաղաքական քայլեր, այդ թվում կառավարության կողմից կարելի է քննարկել, որպեսզի այդ մարդկանց բեռը որոշակի չափով գոնե նվազեցվի կամ թեթևացվի։ Եվ անդրադառնալով մյուս հարցերից, կցանկանայի, որպեսզի անպայման անդրադառնանք նաև տնտեսական աճի ներուժին եւ տնտեսական աճի ակնկալվող մակարդակին։ Հաշվետվության մեջ ներկայացված վերլուծությունը առավելապես վերաբերում է անցած տարվան եւ այս տարվա առաջին եռամսյակին, այդուհանդերձ դրանից հետո արդեն հիմա մայիսի 18-ն է եւ բավականին ժամանակ է անցել եւ իրավիճակ է փոխվել, ինչպիսի գնահատականների փոփոխություններ ունենք պոտենցիալի առումով, ակնկալվող տնտեսական աճի ներուժի մասով, հասկանալով նաեւ, որ մենք ունենք պետական պարտքի կայունացման խնդիր եւ առաջիկա տարիներին բյուջետային կանոնների պահպանման անհրաժեշտությունից ելնելով այդուհանդերձ դեֆիցիտի նվազեցման ուղղությամբ քայլեր պիտի արվեն, որոնք բնականաբար կբերեն շատ ավելի զսպվածության հարկաբյուջետային քաղաքականության ազդեցության առումով։ Հետևաբար եւ համախառն պահանջարկի վերականգնման տեմպերը միգուցե եւս մեր ցանկալի մակարդակի վրա չեն։ Այսինքն ինչպիսի հեռանկարներ եք տնտեսում տնտեսական աճի մասով։ Եվ վերջին հարցս կվերաբերի գործազրկությանը։ Ձեր հաշվետվության մեջ անդրադարձ կա, որ ձեր գնահատմամբ անցած տարվա ընթացքում այդուհանդերձ ունեցել են գործազրկության որոշակի աճ եւ կանխատեսում եք, որ 21 թվականին այդ գործազրկությունը կպահպանվի 20 թվականի մակարդակին, որը կազմում է ըստ էության 18.6% նախնական գնահատականներից էր։ Այսինքն ակնկալվում է, որ 21 թվականին այդուհանդերձ գործազրկության մակարդակի նվազում չենք ունենալու ըստ հաշվետվության։ Հետևաբար ես կցանկանայի զուգահեռներ տանել նաև ՊԵԿ-ի կողմից ներկայացվող թվերի հետ, լրացուցիչ նոր աշխատատեղերի ստեղծման, այդ թվում հնչեցվում է, որ աննախադեպ բարձր մակարդակ կա գրանցված աշխատուժի աշխատողների եւ այլն, ինչպիսի մեկնաբանություն կտակ այդ մասով, գործազրկության աճ մի կողմից, գործազրկության պահպանում 21 թվականի համար եւս այդ ուղղությամբ եւ ըստ էության նոր գրանցված աշխատողներ, արդյոք մենք խոսում ենք հիմնականում եւ առավելապես ստվերից դուրս եկող զբաղվածության մասին, թե այդուհանդերձ դուք տեսնում եք նաեւ այլ մեկնաբանություններ եւ այլ երևույթներ այդ մասով։ Շնորհակալություն։ Առաջին հարցը, ինչ վերաբերվում էր վճարունակության հետ կապված հիմնախնդիրներին եւ այո, մենք քաղաքական ցիկլի մեջ ենք, մենք բազում առաջարկներ կլսենք ինձ թվում է այս ընթացքում, ինչ կարելի է անել։ Իմ պատկերացմամբ ամենակարևորը ինչը պետք չի անել, այդ սոցիալական քաղաքականությունը հակադրելն է վստահությանը եւ այս երկրում կոնտրակտների հարգելու մեխանիզմին։ Այսինքն ես բացարձակ դեմ չեմ երկրի սոցիալական քաղաքականության ուղղվածությանը ու կառավարությունն է դրա պատասխանատուն այս երկրում, այսինքն կառավարությունն է որոշելու տնտեսվարողներին ինչ չափով օգնել, օժանդակել, որպեսզի տնտեսվարողները կարողանան իրականացնել իրենց բնականon գործունեությունը, բայց այդտեղ երբ որ նայում ենք արդարությունը պետք է նայենք ընդհանուր համատեքստի մեջ, հա, ու չի կարելի ստեղծել մի իրավիճակ, երբ որ սոցիալական քաղաքականությունը կբախվի այդ արդարության խնդրի
եւ կոնտրակտը չհարգելու ինստիտուտի հետ։ Այսինքն ես այդտեղ կարծում եմ, որ կառավարության քաղաքականությունը կամ ցանկացած առաջարկ պիտի առնվազն այդ երկու խնդիրը հավասարակշռի։ Ինչ վերաբերվում է բանկերի կողմից որոշումներին վճարունակության կամ ներումների վերաբերյալ, այդտեղ շատ մեծ գլոբալ խնդիր կա։ Մենք մեր գործընկերների հետ, տարբեր կենտրոնական բանկերի ղեկավարների հետ երբ որ խոսում ենք, օրինակ վերջերս IMF-ի գարնանային նստաշրջանի ընթացքում մենք մի քանի հանդիպումներ ունեցանք, աշխարհի բոլոր երկրներում ամենամեծ մարտահրավերը, որը այսօր կա իրական հատվածից եկող ֆինանսական հատված, այդ այնա, թե իրական հատվածի գործընկերների կամ բաների, կոնտրագենտների հարցը առնչվում է իրացվելիության խնդիրներին, թե հարցը գնում է մինչև անվճարունակություն։ Այսինքն բանկերը զիջելով ինչ-որ բան, կարճաժամկետ խնդիր են լուծում, որ այդ ընկերությունները դուրս գան իրացվելիության ծուղակից ու օժանդակությունը դրան է վերաբերվում, թե մենք օգնում ենք անվճարունակ ընկերությանը հարկատուների փողերով ու տեսնում ենք, որ մի տարի հետո էլի մեկը այդ անվճարունակ ընկերությունը գոյություն չի ունենում։ Այսինքն այդտեղ չափազանց կարևոր է ճիշտ գնահատականներ տալ, խնդիրը իրացվելիությունն է, թե անվճարունակությունը։ Ու իմ պատկերացմամբ բանկերից ավելի լավ այդ խնդրին ոչ մեկ չի տիրապետում, զուտ այն պատճառով, որ բանկերը ունեն ինֆորմացիայի հսկայական պաշար, հաճախորդի հետ աշխատելու բազմամյա փորձ եւ այլն եւ այլն։ Այսինքն ինձ թվում է խնդիրը պետքա դիտարկել սոցիալական տեսանկյունից, բայց նաեւ պետք չի անտեսել երկու տնտեսվարող սուբյեկտների միջև եղած փոխհարաբերությունները։ Երկրորդ հարցը վերաբերում էր տնտեսական աճին, տնտեսական ներուժին եւ մեր կանխատեսումներին։ Ես իմ ելույթում մատնանշեցի, որ ներկայումս մենք մեր դիտարկումների համաձայն համախառն պահանջարկը վերականգնվում է ավելի բարձր տեմպերով, քան մենք նախկինում կանխատեսել էինք առաջի երամսյակին, որտեղ ինչպես գիտեք, կենտրոնական բանկը տարեկան տոկոսադրույքի վերաբերյալ խորհուրդը հավաքվում է 8 անգամ, ու թիմը, որը որ գործ է անում խորհրդին տալու այդ ինֆորմացիան, 4 անգամ անում է մոնիտորինգային հանդիպում, որը ենթադրում է, որ նոր կանխատեսում չի տրվում, այլ դիտարկվում է նախկինում արված կանխատեսումը։ Ու 4 անգամ արվում է նոր կանխատեսում։ Հիմա մեր հաջորդ կանխատեսման ցիկլը ու հայտարարությունը համընկնելու է հունիսի 15-ի հետ։ Մենք հանդես կգանք նոր տնտեսական աճի կանխատեսման, բայց ամենայն հավանականությամբ տնտեսական աճի կանխատեսումը կվերանայվի վերև, որովհետև առաջին երամսյակի թվերի ավելի դրական լինելը, օրինակ մենք ակնկալում ենք, որ տնտեսական ակտիվությունը լինելու է -6, տնտեսական ակտիվությունը եղավ -2, հա, ու տեղ մենք տեսանք, որ օրինակ արդյունաբերության ճյուղը պայմանավորված ենթադրենք համաշխարհային պղնձի գներով եւ այլն, ինչպես նաեւ ծառայության ոլորտը որոշակի զարգացման դրական դինամիկա են ցուցաբերում։ Դրական զարգացումներ ունենք նաև մասնավոր փոխանցումների մասով, ֆենոմենա, որը մենք այս պայդրությամբ ուսումնասիրում ենք, ու մեր նախնական գնահատականների համաձայն այդ պայմանավորված է նաև այլ պետությունների կողմից իրենց քաղաքացիներին տրամադրված օժանդակության չափով, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում, օրինակ վարչակազմը թե Տրամփի, թե Բայդենի հսկայածավալ օժանդակություն են տրամադրել իրենց բնակիչներին, որոնց թվում կան նաև Հայաստանի հետ փոխկապակցված անձինք, որոնք որոշակի նաև տրանսֆերտներ են ուղարկում իրենց հարազատներին, բարեկամներին Հայաստան, դրանով է նաև պայմանավորված, որ մենք տեսնում ենք այս տրանսֆերտների աննախադեպ կտրուկ աճը։ Աշխատանքային միգրացիայի մասով եւս այս տարվա պանդեմիայի հետո հաջորդող տեղաշարժերը դեպի Ռուսաստան մեր հայրենակիցների եւս կարծում եմ որոշակի օժանդակություն կլինեն։ Ու այդ առումով մեր նախնական գնահատականների համաձայն իհարկե մենք դեռ բաներ ունենք քննարկելու, բայց մեր այս պահի եղած գնահատականներով տնտեսությունը ավելի արագ է վերականգնվում, համախառն պահանջարկը ավելի արագ է վերականգնում, քան մենք ինքներս կանխատեսում էինք 2 ամիս առաջ։ Ինչ վերաբերվում է գործազրկությանը եւ ՊԵԿ-ի կողմից հայտարարված թվերին, մենք հիմա ՊԵԿ-ի հետ փորձում ենք միկրոտվյալների որոշակի համախումբ ստեղծենք ու այդ համախմբում ոչ միայն վաճառված ապրանքների ծավալներն, այլ նաև մեր վարկային ռեգիստրի դատան, նաև կլինեն այդ նոր աշխատատեղերի դատան, ու ակնկալում ենք, որ այդ միկրոտվյալների համախումբը մեզ թույլ կտա ինչ որ
դատողություններ անել, որովհետև բոլորդ էլ գիտեք, որ աշխատանքի վիճակագրությունը Հայաստանում ամենալավ վարվող վիճակում չի, ու մենք այդ մակրո թվերով որոշակի դատողություններ անելու հետ կապված խնդիրներ ունենք։ Ուստի ՊԵԿ-ի հետ մեր աշխատանքը ինձ թվում է ապագայում թույլ է տալու այդ միկրո տվյալների վրա ավելի լավ որակի վերլուծություններ անել ու ձեզ էլ սիրով կներկայացնենք այդ վերլուծությունը։